Ընտրական օրենս գրքի նախագծի վերաբերյալ ներկայացնել պահանջներ, որոնք տիեզերական չեն և հնարավոր են իրականացնել Հայաստանում։ Հակառակ դեպքում կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանի կարծիքով անիմաստ է դրանք ներկայացնելը։ Արհեստական պահանջներ ներկայացնել, պահանջ հանուն պահանջի պետք չէ։ Մենք ուրախ ենք, որ կառավարության ներկայացուցիչները քաղաքական կուսակցություններն այստեղ են, մենք նաև ցանկություն ունենք լսել ընդդիմության դիտարկումները։ Մեզ համար կարևոր են այս քննարկումները, քանի որ նախագծի մշակման ժամանակ հաշվի են առնվել նաև մեր կազմակերպության կողմից հնչեցրած տարբեր մտահոգությունները։ ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զորաբյանը իմիտացիա որակեց քննարկումները կրկին հիշեցրեց, որ առանց հանրային քննարկման է մշակվել նախագիծը։ Ի պատասխան Դավիթ Հարությունյանը նշեց, որ որևէ ցանկություն չունի նույն վիճով պատասխանել, քանի որ դրանից քննարկումը չի շահում։ Գործընկերներին էլ հորդորեց բարոյախրատական ոճը մի կողմ դնել և հստակ առաջարկներ ներկայացնել։ 4 հոգի իշխանությունից ներկայացնող 2 իշխող կոալիցիայի 2 կուսակցություններին 4 հոգի ընդդիմությունից ներկայացնող ամեն մեկը մի խմբակցություն, 4 հոգի քաղաքացական հասարակությունից։ Ցանկացած ողջամիտ ֆորմատ, մենակ թե չլինի այն ստոնայնություն, այլ լինի իսկապես բովանդակային քննարկում, ընդունելի է։ Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Արսեն Համբարձումյանի խոսքով որևէ առանձին քաղաքական ուժի մենաշնորը չէ ընտրական օրենսգրքի մշակումը։ Նա հույս ունի, որ քննարկումները կլինեն օբյեկտիվ, բանիմաց և դրանք չեն քաղաքականացրի։ Որևէ բան չեմ բացառում, նայած թե այս կամ այն քաղաքական ուժը ինչ նպատակներ է հետապնդում, բայց կցանկանայի, որ ցանկացած քննարկում լիներ օբյեկտիվ, բանիմաց, ամենակարևորը, որովհետև այսօր ևս կարծում եմ ականատես եղած, որ շատ հաճախ հնչում են հարցեր, որոնք իրականության հետ որևէ կապ չունեն։ Նոր մոտեցումներ են, նոր ուրեմն լուծումներ են ներկայացվում։ Հանձնաժողովի կողմից ևս բնականաբար այդ ամենը ուսումնասիրվում է։ Բնական է, եթե ինչ-ինչ դրույթների վերաբերյալ կլինեն առաջարկություններ, մենք ևս հնարավորություն կունենանք դրանք ներկայացնելու։ Շահարկվող թեմաներից մեկն էլ դիտորդների և լրատվամիջոցների թվի սահմանափակումն է ընտրատեղամասում։ Ցանկալի ԶԼՄ-ների ներկայացուցիչին հրավիրում ենք տեղամաս և այդ դեպքում ասում, որ ուրիշները չեն կարող դիտարկել։ Տիկին Զորաբյանն էր, պարոն Կոկոբելյանն էր, որ առաջարկում էր, օրինակ, 1 տարի առաջ, չգիտեմ, հավատալմագրված լրատվամիջոցներ և այլ հարգելի գործընկերներ, ես էլ իմ հերթին ուզում եմ հավաստիացնել, որ կա արկա է խնդիր, որի լուծումը այս կերպ ենք պատկերացնել, բայց չպնդելով, որ դա իրականում այս պահի դերությամբ լավագույն լուծումն է, կամ պնդում ենք, որ այս լուծումը պիտի մնա։ Փորձենք միասին, դուք էլ մեզ հետ, որպեսզի ինտերական գործընթացը պատշաճ կազմակերպվի, հասկանանք, ինչ պիտի անենք։ Ընդդիմությունը նաև պահանջում է ստորագրված ընտրացուցակները պաշտոնական հրապարակել։ Դավիթ Հարությունյանի խոսքով դա խախտում է անձի գաղտնիության իրավունքը։ Նախագծի հեղինակ նախարարը հավելեց, եթե այդ առաջարկի նպատակն ընտրական գործընթացի վերահսկողությունը, այդ առումով իրենք նույնպես պատրաստ են մեխանիզմներ որոնել։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։